Ավելի քան 1 ժամ փակ դռների հետևում հույդա խմբակցության հետ հանդիպելուց հետո երկ խմբակցության ղեկավար վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ իրենք ունեն ընդհանուր պատկերացում, թե ինչպես պետք է հանգուցալուծել քաղաքական ճգնաժամը։ Հույդա խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանն էլ վստահեցրեց, որ դաշնակցությունը միշտ եղել է միաձայն, խմբակցության տեսակետն էլ մեկն է։ Այս փուլում առաջադրվելու պարագայում սատարելու ենք Նիկոլ Փաշինյանի թեկնածություն։ Ի տարբերություն մյուս խմբակցությունների, հանրապետական կուսակցության հետ հանդիպումը բաց էր, առաջին հարցն էլ Արցախի խաղաղ կարգավորման մասին էր։ Նիկոլ Փաշինյանը շեշտեց, որ Արցախի հակամարտության կարգավորումը պետք է լուծվի ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակում։ Այն հռետորաբանությունը, որ օգտագործվում է Ադրբեջանի ներկայիս ղեկավարության կողմից, իրական մտնելորդ չի ստեղծում իրական կարգավորման համար, որովհետև կարգավորման համար անհրաժեշտ է կարգավորման մտնելորդ, խաղաղություն հաստատելու համար անհրաժեշտ է խաղաղության մտնելորդ։ ԵԱՏՄ-ի վերաբերյալ հարցը կրկին հնչեց հանրապետական կուսակցության հետ հանդիպմանը, պատասխանն էլ չտարբերվեց մյուսներից։ Հանրապետական կուսակցության պատգամավորները ընդդիմադիր կեցվածքով վարչապետի թեկնածուին հիշեցնում էին նրա նախորդ ելույթները ու տարբեր հարցադրումներով փորձում հասկանալ հետագա քայլերը։ Լրագրողների հետ զրույցում ասել եք բառացիորեն հետևյալը. Կան Հայաստանում քաղաքանտարկյալներ, թե ոչ, պետք է որոշեն մասնագիտացված հասարակական կազմակերպությունները և քաղաքական բանտարկյալները պետք է ազատ արձակ։ Որոնք են մասնագիտացված հասարակական կազմակերպությունները։ Եթե նկատի ունեք իրավապաշտպան կազմակերպություններին, Հայաստանի Հանրապետությունում կան գրանցված 5000 հասարակական կազմակերպություններ, որոնցից կեսից ավելի նպատակներում կանոնադրական խնդիրներում նշված է իրավունքի գերակայությունը, մարդու իրավունքները, ժողովրդավարությունը, որոնք են մասնագիտացված կազմակերպությունները, և եթե մասնագիտացված կազմակերպությունը, եթե դրանցից ոմանք հայտարարել են, որ սասնածրերը ևս քաղաքական բանտարկյալներ են, նրանք արդեն ունեն ցուցակները հրապարակած, և այս դեպքում ինչպես եք վարվելու։ Ընդհանրապես այն, ինչ որ պիտի տեղի ունենա, պետք է տեղի ունենա Հայաստանի Հանրապետության օրենսդրության պահանջների խստիվ պահպանման։ Այսինքն, Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը մի քանի պրոցեդուրաներ է նախատեսում, թե ինչպես պետք է տեղի ունենան, ինչպես կարող է կալանքի տակ գտնվող կամ ազատազրկման մեջ գտնվող մարդը ազատ արձակվել։ Դրա համար կան օրենսդրական հնարավորություններ և գործիքներ, և կդիտարկվի գուցե առանձին դեպքերում մի գործիք կիրառվի, մյուս դեպքում մեկ այլ գործիք կիրառվի, իսկ ընդհանուր առմամբ ասում եմ, որ այստեղ պետքա ոչ թե կայացվեն միանձնյա կամ նեղ թիմային որոշումներ, այլ պետք է որոշակի նաև քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների փորձագիտական շրջանակների կարծիքները հաշվի առնեն։ Այո կամ ոչ պատասխանների ակնկալիքով էլ Արա Բաբլոյանը բլից հարցադրումներով ծանոթացավ Նիկոլ Փաշինյանի դիրքորոշմանը։ Այս օրերին դուք ունեիք հավաքներ կազմակերպելու ազատ հնարավորություն։ Այո թե ոչ։ Այո։ Այս օրերին դուք ունեիք խոսքի ազատություն։ Ինչպես այս օրերին ես իմ ողջ կյանքում ունեցել եմ խոսքի ազատություն։ Այս օրերին ժողովուրդը ուներ իր կամքը արտահայտելու ազատ իրավունք։ Ժողովուրդը միշտ ունի իր կամքը ազատ արտահայտելու իրավունք։ Դուք գտնում եք, որ ժողովուրդը ուներ հավաքներին ազատ մասնակցելու հնարավորություն այս օրերին։ Այո, ես գտնում եմ, և ես ուրախ եմ, որ այդ հնարավորությունը մենք կարողացել ենք ստեղծել։ Դուք գտնում եք, որ այս ամենը ժողովրդավարության դրսևորում են։ Այո, աներկա։ Դուք գտնում եք, որ այս ամենը ամենի հնարավորությունը առաջացել է 2008 թվականից հետո։ Որտեղ դուք միջև այդել։ Մարգարիտ Եսայանը Նիկոլ Փաշինյանից էլ հետաքրքրվեց, արդյոք վարչապետի միակ թեկնածուն հանրապետական կուսակցության հետ հանդիպմանը եկել է ձայն խնդրելու համար, թե ոչ։ Տիկին Եսայան, նախ ես ուզում եմ արձանագրել, որ ես չեմ եկել որևէ մեկին որևէ բան խնդրելու։ Ես եկել եմ, որ մենք արձանագրենք ներքաղաքական իրավիճակը և գտնենք դրանից լուծում։ Սա ամենակարևոր արձանագրումն է, և ես սա անընդհատ ասել եմ հրապարակային և ոչ հրապարակային, և հույս ունեմ այս սրահի հետ կապված ամեն ինչ պարզ է։
Նիկոլ Փաշինյանը հանդիպման ժամանակ հստակ շեշտեց, որ քաղաքական հանգուցալուծման պարագայում Հայաստանի Հանրապետության ժողովուրդը շատ արագ տեսնելու է լուրջ արդյունքներ ու տնտեսության բնագավառում արագ եւ արդյունավետ փոփոխություններ։ Գրիգոր Գևորգյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն,